ես որդին, արսենը մեզ սովորացնելու է, թե ոնց են տեղը տեղին քաբաբ պատրաստում։ Անձամբ ես քաբաբից լավ չեմ, քաբաբի դասին չեմ գնացել, չգիտեմ ոնց են պատրաստում, բայց ես երիտասարդը, տեղը տեղին։ Երիտասարդ չի, բիձա մարդ է, ինչ ես փորձում եմ, քեզ ամուսնացնեմ, արսնացնել եմ փնտրում այս ծերունին։ Արսեն, չէ՞ լուրջ ընկերի բան ունես, ընտրած աղջիկ ես, քանիսը։ Ոկի, լավ կատակ եմ անում, դե մենք միշտ, ասենք մենք մեզ սիրում ենք, չէ՞ գովանք մեր ախպերներին, մեր… Մեր ցեղն է գովացող ցեղ։ Մեր ցեղը, այսօր ասում մենք դլականց ցեղ ենք, բանը, Վարսավիրա դալլաքը, չէ՞ մեր, բայց այդ է հայրեն բարձի։ Դալլաքյան է, չեմ մարդ։ Դալլաքյան։ Ահ, ինչ որ այ, ասում դրա համար ես այդքան լավ մազ եմ կտրում։ Ես եմ մտածում այդ տաղանդը մեջս որտեղից։ Ես որտեղից եկի կամ հաստխել եմ։ Նո, հաստխել եմ, խնդրում չխառնել մազ կտրելուց, ես ահավոր եմ։ Նենց եմ կտրում երեխեքս մեկ-մեկ դպրոց չեն գնում, եթե պետք է գնային մազերի պատճառով կարող չի գնան, նենց ու կտրածվում։ Բայց ինձ երեխեքի մեկ կտրում ես, որը։ Էլ արդեն չէ, էլ չեմ վստահ։ Չեն թողում։ Բայց այս մի գործը հաստատ ես լավ չեմ։ Մսի հետ միս կտրել լինի, ինչ լինի, ես չկամ։ Դե մեր ցեղի ներկայացուցիչը այսօր քաբաբա պատրաստում, ինքը մսերն առել է կերա, տեղյակ չեն։ Յուղոտ ինչ է, տավարա։ Յուղոտա տավարը, յուղոտ խոզը, յուղոտ հավը, յեղոտ, յեղոտ, ուտելու են, յեղոտելու են։ Մեկ-մեկ ասա ինչ ես ասում։ Այսօր համել բլոգային է, բայց համել ասի մի բան էլ կսովորենք, եթե այս երիտասարդը կարողանա լավ քաբաբ պատրաստի, ինչի՞ մեզ էլ չսովորացնի։ Ճիշտ եմ ասում։ Օքեյ, ի՞նչ է պետք։ Մսեղենը ասեցինք, ասեցինք ուրեմն տավարի քաբաբ ենք սարքելու։ Արսենս բերել է խոզ, տավար, հավ։ Դե արի հասկացի, հիմա սրա տավարի քաբաբը ո՞նն է։ Ես լավ քաբաբ եմ սարքում։ Համով քաբաբ եմ սարքում, ուզում եմ ուտել, ով չի ուզում չի։ Օքեյ, էլի տավարի քաբաբի մասին է փաստը։ Օքեյ, հիմա եթե ուզեք ուտեք, որովհետև համով։ Հա, մամաս ասում էր Արմանն էլ է համով քաբաբ սարքում, միշտ Արմանն է սարքում, հետո էլ ասեց սալի համար, խոզի սալա պետք, ստեղ խոզի սալը շատ հազվադեպ են, այս աղալու է սալը, հա, այդ սաղա, հա, չի մաղալ դիս, չի մաղալ դիս, էժու, գլաչու բարդ, հաստա, հիմա իսո պապը գլաչեց էր, Բաբոն Ալլահը։ Ինչ է, Բաբոն, Բաբոն հղաչեց։ Ձեր հարցերը կողքից։ Ձեզի հարցերը պապաներին դիմեք, ես ոչ թերացում։ Մատրին դրա հաշվում եմ հղաչեն գրածը ես։ Պապային չի գիտեն ինչ հարցրեցի այն օրը։ Ասում թե լավ, հիմա իսո պապին որտեղից է Բաբոն, որտեղից է Բաբոն, չեմ հիշում, ինձ ասեց կողպացիա Բաբոն։ Թե չգիտեմ ինչ չեմ հիշում, հետո էլի փր անեկդոտ է պատմում, ասում դու իսոն հղաչեցի էր։ Հղաչեցի ասեց, ասում է, հղաչեցիք ու կողպացիք իրար չեն սիրում, ատում են, թշնամուկ պես ասում է, ոնցոր հայն ու թուրքը, տենց բան ասում։ Չեն ատում, բայց իրար դեմ անեկդոտներ ունեմ։ Ասում է, անեկդոտ որը գիտես, պատից են կոմոր գնդում, այդ գիտես։ Դա էլի ռեգուլյար բան է։ Հա, ես էլի չէի լսի, պապաս ասեց ու ինքն էլ ուշքից գնաց, այդքան ծիծաղություն։ Ասում է, հղաչեցին ու կող, չէ, հղաչեցիները ուզում են սահմանը անցնել, գնան կող, գնում են բարձրանում են, մի կերպ սենց պատի վրա են բարձրանում, մեկ ասում կանգնի ուսերիս բարձրացի պատը, որ անցնեն իբր կողպի սահմանը, մի կերպ բարձրանում ուսերին կանգնում է, արդեն ինք իրան կողպացի է արդեն համարում, համարյա սահմանային կողնա, հղաչեցին ասում է, դե ձեռը տուր, ես էլ բարձրանամ, չեմ կարա այդ բառը ասեմ, բայց ասում է, կացը խփում է, ասում է, ես իմինչդ քաշի, այ ես իմինչ հղաչեցի, հարիվ չի ասում, օրաշա ասում, կարա տեսրում, ուրիշ բառը ասում, բայց պապաս իրա ձևով շատ լավ պատմեց, ուշքից գնաց, մի խոսքով տենց բան կա, մինչև հիմա կա, հիմա կողպացիներին, հղաչեցիներին կողպացի հարց չեն տալիս, Ոնց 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 բա իմ հորը ոնց են տվել։ Մամատ հղաչեցի, հա։ Մամաս կողպացի։ Պապատ հղաչեցի, հա։ Պաստոր եմ, եթե իրա պապան հղաչեցի, հա։ Իմ պապան էլ հղաչեցի։ Մեզոր դու էլ ես հղաչեցի։ Ես Երևան ծնվել, Երևան մեծացրել, այդ ջրն եմ խմել սառնը։ Հա, բայց մեր մեր անի ացես թունցավորը։ Կարևորը հայ ենք, օքեյ,
էլի սկսում են բարս, այլ չգիտեմ ինչա, հայ մի խոսքով այսօր քյաբաբա պատրաստում իմ բիձա տղա, ինչ էին ասում Մենակ հաբրեստ են ուտում։ Օքեյ, ես թայ ինչ կարաս անես դու։ Կարամ ցոնա, սուխո մանու ես ինչ անեմ, բայց հաստատ չեն ուտում Արսեն ջան։ Մենք ձեռնավոր են։ Ես մաքրած կտորներ ես, այսինք կտորներ մանու։ Դու հետո լանգ եք կանոս։ Այո, մենք խորենք մենք կուտենք, ես դոշեր երեխի կուտեմ, մենք եք կուտենք։ Ահա, դու իսկան մի բան արա, գցենք ֆրիզերս։ Օքեյ։ Օքեյ, բայց դոշեր երեխի կին։ Ասենք դնենք։ Ահ, ոսենց կտրտում ես։ Ես բան չեմ անելու, չէ՞, աղուղի բառն եմ անում։ Լավ է։ Այ որ միշտ ցենց լինի։ Որ մի քիչ շատ հրողքոր տղա ունեն այդ գործը դեշտ կներ։ Հա, բայց է փող թափող, բայց ունեմ, հա, հրողքոր տղա։ Ախպերս էլ անում։ Ախպերները, ախպերտինքը։ Այն միսը չի անում, չէ՞։ Ես հիշում եմ փոքր ժամանակ բաներ, որ սարքում ենք, հովիկը գալիս է։ Անո տտա, աղը գցել ես, անո տտա, կանաչին գցել ես։ Ով արի։ Այսօր առավոտ բաներ ա գալիս, այսօր աչքիս նոր, այսօր համ դու եկար, համ լուսրան եկար, համ բան էի առնել, փոքր գազ օջախ եմ առնել, լավ էր եկար, օքեյ, բանը երկու անգամ ենք աղալու ասումա, բայց ասեմ իմ մսաղացը ամենա մաներ ծակերով եմ դրել, խոշորել ունեմ մաներ, սիրում ես մարդկանց աշխատարից, մի անգամ կաղենք դուրս կգար էլ է, ես ձկով արեցի, ձկով քյաբաբ արեցի, սրանով աղացի ընդիր է աղաց։ Բայց ես մուսինը մի կտկա միսը խոշորում է։ Ոնց պասես, ես որ քյաբաբի շեսը դու ես։ Բաժակ անդերում Վայ, քոնոյ վերյանցի սորտը։ Ես շիշը դիրս տեղ ինչքան ուզմա մարդը թողխնին։ Բայց ինչքան դեր պետ կախնես։ Դեր պետ կախնես ապես։ Ես կմող չեմ, ես ծախով եմ։ Հիմա ինչ, շիշը բերեմ, որ բարձր խոսաս այդ տղա։ Չէ, չէ։ Որը Վերջերս մենակ խմում են, ինչ որ չեն երկում։ Հա, ճիշտ ես ասում, խմում են, չեն երկում։ Աչքիս պատերազմը գիտես ինչ արեց այդ մարդկանց։ Մեծացել են, Արսեն, մեծացել են։ Հո մեր նման ճաճեն, Արսեն, հիմա ես չեմ գտնում այդ անձեր մսաղացի մեր փոքրը, մեծը։ Մեծը։ Ո, համենում ենք նոր են աղում։ Հա, համենում ենք Ես գիտեմ, աղում են հետո։ Չէ, որ համա ճիշտ է ունեն։ Հիչ լավ չեմ ես քյաբաբի փաստերին։ Մասնագետ ես, մասնագետ տեղը չգիտեմ։ Պետք է մի հատ քյաբաբանոց բացես։ Արսենի քյաբաբանոց։ Արսենոց։ Արսենոց։ Արսեն, բայց որ ասեն, բայց ինչ քյաբաբ դեմք ա, ինչ նկատի ունեն։ Ով քյաբաբ։ Մեկ-մեկ մարդու մասին ասում են, ի՞նչ քյաբաբ դեմք ա։ Բանը էլի, շատ հայկական ու ուղղ։ Շատ հայկական, ահա։ Շատ հայեցի ուղղ։ Դու շատ լավ մեկնաբանեցիր, օքեյ, լցնենք, աղը։ Արաղ, դա արաղը թե աղը։ Ես աղը բաբշտի իմ ձեռով ձեռի չափ։ Բերեմ մի ստական արաղը, դե լցնեմ։ Բեր։ Բերեմ, այն որ ասում է, պապան նայեց,
ոնց է սարը տիվեն լցնում խմում եք հավեսի անգավ կա գնա մեզ ավերեմ ոքի ոչ մեզ լից ես ուրիշ բան եմ պատկերացնում Սոխի կաբաբ ենք պատրաստելու ենք։ Սոխը մի քիչ շատ չլսի։ Դու դա սոխ ուտող մարդկա, որ լրի կատեգորիկ դեմա։ Չի եղա մեջ, հա։ Բան էի սարքել, որակ էի սարքել, կոտրված ձեռս ոնց գնաց, թան սամի աղացի։ Հեր ու տղա կծույ է, հա։ Շատ։ Լավ, այսպես։ Լավ, հա։ Ինչ հա, ես էլ ես բան դիշվաշերը գիտի խաղալ Թե գույն։ Էդ էլ ակցո։ Գույն տվող ուզում ես։ Ունեմ գույն տվող։ Օ, դու բանում ես։ Բիբարի պաստա։ Ինչ։ Բիբարի պաստա, ռեդո։ Հա, ռեդո կտես, այո։ Ջիգերով։ Շատա։ Շատա։ Ասեցի հավեսով, հավեսով, լավ է։ Կծո է այս։ Հա, կծություն ունի։ Տոմատը, դու ռե։ Տոմատը, ինչ քո շատ բան ձեցի։ Ընկեր Արսեն։ Ես ինչ հա։ Այդ օքեյ է, նրանք։ Սամից չի։ Լվացած։ Լվացած։ Պետրուշկա։ Մաղեդանոս։ Ինչ ես ուզում։ Հոյ դղը։ Ես էլա ճաշակի բան, եթե ուզում ես, կցում ես, եթե չես ուզում ես, կամա չէ։ Կցի, կցի։ Ոնց սարկում եք, տենց ենք սարկում։ Տոմատը ուզում ես։ Ես տոմատը։ Այո։ Իսկ չորա ձեր։ Այլ մոլորակայնի տոմատա։ Լավ է։ Էլի։ Հետ լա կծու։ Չէ կծու չի։ Սո լավ է։ Լավ է։ Ես կծու տողում եմ ոմար։ Մենք էլ ենք կծու։ Մի հատ է գույն տողում եմ բան դեր։ Կար մի գույն դեր։ Սեպի բար է տողա։ Չկա մեջը։ Սեպա։ Սեպա։ Մեր աշխատողն է, տան միակ աշխատողն է։ Օքեյ, տղես, այսօր քարավ ես ուտելու Արսենի սարքած։ Եկես գա, միապես։ Ուշ, 12։ Ինչ ես ուզում։ Այո։ Լավա չտեսավ, ինչ եք լցում քաբաբի մեջ։ Հա, լավա չտեսավ։ Էրեք հերուտողը ինչ սարքեցին, Սամիթ Հեյդերը նստեցին, ձեռքերը ծռեցին։ Ինչ ասես չի ուտում։ Ասա ինչ ա ուտում։ Ես ինչ ա։ Կորյան, համենի փոշու, համենի սերմի փոշինա, շատ լավ համա տալի մսին։ Այս պապրիկան է, գույնն է, կարմիր։ Մոտ չէ։ Դե չէ, դեմ նսում։ Սյո, լավա։ Լավա։ Ժու։ Ժու։ Աղը դուր էր։ Ինքան աղը էր։ Ուշ։ Կեզ եմ տալիս։ Ու։ Լավա։ Ակտու, ակտու։ Ահա։ Ես ավաքի չանեմ։ Ինչ ալնելու։ Ավաքի չանեմ։ Բայց քեյա, երկրորդը բան։ Համ կտենաս, բիծուտ տղեն չես։ Բիծուտ բանը, աղբոր տղեն, փոփոս ինչ հում միս ուտող էր։ Տոլմայ ֆարշը որ անա։ Ես, բայց տոլմայնը համին չի քաշ, համով ալնում։ Էս մարդը գործ են դրել։ Քանդելու ես, ջարդելու ես։ Եյ։ Դիտի ջան, քեզի մի բան ասեմ։ Քեզի լիլի։ Հերին ընտիրա։ Եթե ընտիրա։ Սա սկսում ենք ավել։ Ես
արդեն պատրաստ է։ Ուզես մի հատ բանանենք։ Ինչ։ Հավաքենք դե որ չիքան բանան։ Հա հա հիմա մի հատ թեվի տակ հավաքենք։ Սենց կտորնել լավ։ Դե մաներ է։ Մաներ, մաներ։ Որ շուտ էփի։ Քարակուսի այդ էս։ Որ կտորը հանկարծ քարակուսի չեղավ, չեն ուտի։ Լավ է։ Հա։ Դե համար սա քարակուսի է սա։ Դա մաս աղերը խիստ գլուխները քարակուսի։ Ինչպես ասում են, երեխու գլուխը քարակուսի է, ի՞նչ ամաշնորհքություն։ Եթե բարձը տեղափոխում են, ես ի՞նչ եմ անում, որ կլորանա։ Հա, հա, փոքր երեխի գլուխը որ Նիկոմի վրա որ քարակուսի։ Բաբոն ասում է, ամեն լողացնելուց հետո գլուխը լավ մասաժ են անում, որ երեխու գլուխը կլոր լինի։ Լավ մասաժ են, բայց հետո ոնց որ մի քիչ շատ են մասաժ։ Մազի չլա։ Մազի չլա։ Այ արսեն։ Բլամ միստական բերեմ խմես։ Իվա բերեմ սարը։ Իվա։ Ասենք խոսենք քեֆ անենք։ Հա, այսօր դու եկել ես։ Բացումը չեն կարել այսօր տան արսեն։ Մի շաբաթ է որ դու մենք եկել։ Այսօր կանեմ։ Օպերատոր քեզ բաժակով։ Հա։ Քեզ անբաժակ։ Սի, մսինա։ Հա, մսինա։ Բաժակով ես ուզում դու։ Չէ։ Չէ։ Okay. Հա, դա ի՞նչ է։ Դերի։ Չէ, կարո՞ղ ես վերցնես, բայց չկոտես, հաջա։ Չկեմ դու ես հաջա։ Հա։ Ուի, I can have it. Okay. Չէ, չէ, բայց չկոտրես, պետք է մաքրես փոշիա։ Իսկ ի՞նչ անա դու լույս անջատի դուրս փակի։ Ինչ եկել եմ գլուխս կախ աշխատում, հետո էլ բողոքում եմ։ Ո՞վ է բողոքում, բայց։ Դու դրանց կամերան անջատած ես մենակ սոխից եմ բողոքել։ Մենք չենք բողոքել, մենք շատ լավ ենք տրամադրված քո նկատմամբ։ Հեսա տես ո՞նց ենք ուտելու քո պատրաստած քյաբաբը, որ ինչ ասես մեջը լցրել ես։ Ձյումիս բան չկա, չէ՞, բան չես դրել, մենակ։ Ձյումիսը յուրախ դեր համով։ Չէ, չէ, գերել է։ Ճանկարն եմ գերել։ Չէ, քո փոքր ժամանակներ է, ժամանակին սովետի վախտը երշիկներ դիմիսից է։ Մամ, հաստատ։ Ամենահամար ասում են, ես երշիկասեր չեմ եղել փոքր ժամանակ, բայց հա։ Ինչ ժամանակ ես գերել, որ փաթաթում էին հացի մեջ տալիս էին։ Դպրոցի դոկտորսի բժշկական երշիկները, երբ դրանց մեջ էլ ազի եղել։ Ես էլ լուսան եմ գերել, շատ համով էր։ Լուսան։ Ձեր գեղուն լուսան էին։ Մոտում, մոտում։ Նոթային։ Նոթային։ Արամ են գյուղ չեն ունեցել, դրա համար եմ ասում։ Միշտ ասում են գյուղ չեք ունեցել, մորքուրիս գյուղն են գնացել։ Լուսան որտեղ եք ճաշակել, կարող եք։ Հորադիզում։ Հորադիզում։ Ահա։ Պարզա, պարզ։ Որ մաթիս ծառայում էր, հա։ Արամ ես ղարաբաղում ծառայում։ Ահա, դելիկատես ակել էլ։ Էլի մի բան էր գերացիր օցեին, հա, օց։ Դա օց նորմալ է։ Օցեին բռնել ասացիր։ Արսենյո, ես բացեմ քո գարիջյուրը։ Դու մաս ծերմետ մասա տա։ Ո՞զե բացեմ այդ բզիկ դնեմ ես բանեմ խմես։ Ապրես։ Ձեր նոր ամուրոքած դու։ Ո՞տը քերով ունի։ Քերով, քերով։ Անուշ գնաց։ Ես էլ անում ենք ու աղում ենք։ Հա։ Ես եմ չի անում, ինչ ես ասում, աբջարը, աբջարը որնա, որ ապխտում են, հա, բաստում են թիկերը։ Հա, դու տարասանես դրանք։ Մի կեր կանեմ։ Ինչ էի անում, չգիտեմ, նախտի դու ես անում։ Մայոնեզ եմ դնում, ինչ կա ձեռիս տակ դնում եմ։ Մայոնեզ կարաս դնես, սմետան կարաս դնես։ Սա ժամանակը չկորցնենք, ես հավի եղած չեղածը բան կանեմ։ Okay, ես գամ այդքան դու գասես, կամ դու սկսես աղալը, ես Տարբերից ինչ կա, դու արա, հետո ես տխառնեմ ձերքերը սենց անում, տխառնեմ, հետո նոր դու ինչ լսնելու ես լից, մեջը։ Դե ոնց ասեցի, անուշ։ Ինչ լսնելու ես լից դրա մեջ, որ ես խառնեմ ու քո ձերքերը մաքրեմ։ Ոնց ասեք։ Ապրի, Արսենը, որ չլներ, այսօր ոչ խորոված ենք ուտելու, ոչ քամ։ Ոչ է պիվա, չէ, պիվա ես մեկ օպերատորի հետ նստում եմ դուրսը, չիրզ ենք անում։
ավելացրել եմ, բայց չեմ խառնել։ Ես խառնեմ, թե դուք խառնես։ Նոր լվացվեցիր։ Ես ծխեցի։ Ծխել, առանց ծխելու չի լինում, չէ՞ լավ քյաբա։ Չգնանք, ես ուրախում մի հատ ծխեք, գովեղում էինք այդ դեպքում։ Նա պետք է ծխվի, որ գնա։ Նարդի չունենք, թե չէ նարդի էլ կխաղայք, չէ՞ Եվի մի պարտիա։ Մենք չեմ սիրում։ Հա, Արամն է չի սիրում։ Նարդի, կարդ։ Պապա ոնց ան արդուց, իմ պապան չեմպիոն ան արդուց։ Ես ինչա ձետ դրել է։ Մի քիչ ձետ եմ դրել, գինի եմ դրել, ձետա, գինիա, աղու, պղպեղ, կարմիր պղպեղ, սխտորի փոշի, այդքան բան, որ ուրց գտնեի, ուրց էլ կդնեի, խոզի միսը ասա, որ ուրցով ինչ լավ ա։ Շատ լավ ա, եթե լներ, չկա։ Կարծեմ չկա, նայեցի չգտա։ Հերի մոքեսի, կարանք միացնենք։ Կարակ միացնենք, այո։ Ուզում ես ես նույն ամանի մեջ, թե ամանտա։ Այո, հա, ես քեզի կորշ չեմ տալելով։ So sweet. Այս ինձ հոգատար, ուշադիր։ Պսակելու դվախտ է եկել աչքիս։ Անցել է։ Միացնեմ։ Միացնեմ, դվացնեմ։ Չես համոզի, պետք է երկու անգամ աղացրի, որտեղ Թավավի գրքում գրած է, միսը երկու անգամ աղացրի։ Ես մի անգամ մի լավ թե։ Նա ինչ մաներ ա, համերը բանած, ծեծա ծանում ա։ Ծանքուն ա տալի։ Բայց մի անգամ ենք աղում, որտեղ մաներ աղացով ենք աղացել, համոզեցիք։ Լավ, տրորո, տրորո։ Ու պետք է լավ տրորենք, հա, մի քիչ բացատրելով անենք, որ ժողովրդին։ Հա, սարի։ Պիտի դնենք սարի, որ ավելի լավ կպտա։ Մեջը ձու ալյուր մալյուր չենք տալիս։ Ոչ։ Մախինացիաներ չենք անում։ Օրգանիկ։ Օրգանիկ։ Բնական ձևերով։ Լավ է, լավ է, հունց է լտել ալավ, դու լավ հաց էլ կտխես։ Մի էլ աստխելու ես կանջելու։ Կանջել, պասին է մեծ սոխ եմ տես ես, պասի է։ Ոչ ինչ չի խանգարում է։ Մունկա չի խանգարում է, կա որ ատամի տակ ինգավ կարող մեծ պրոբլեմներ ունենանք։ Դժգոհ հաճախորդներ կարող ունենանք։ Հարմար չեմ դրել ես։ Իսկա ծրա մեջ կանես ես խորի մեջ, չէ՞։ Արսենք ուզես տոպրակի մեջ դնենք սառույթ, իր հենց սրա վրա բան դնեն, հա։ Կամ էլ հենց սրա վրա։ Հենց սենց լավ կլի, լավ տա փակացնենք։ Ցելոֆան կարան քաշենք։ Անշուշտ։ Աղի համնորից ես տենալու։ Լավ է։ Չէ։ Ալանի է։ Դու կասես։ Ստոպը կասես, էլի։ Հավեմ։ Սենը հրզան ենց սարացնի, որ կաղաս ոտքի տոպրակի մեջ տնենք, ավելի բարակացնենք։ Չէ։ Չէ։ Սես սենց դնենք։ Մինի տշկա, մինի տշկա։ Կեզ լավ չարչարեցինք ես շոքին, մի լավ քրտնացրեցինք, ահագին մի հարացրեցինք։ Հետի պետք է։ Մարզանք հարեցին։ Չի պետք, որ հետ բոսպորները տամնաց է։ Հեջ լավ չես նարում քեզ, Արսեն ճան։ Լավ, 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 վերջիվս լավ չաղացել էի, մի լավ։ Հա, որ շաբաթը մեկ գա ստեղ քյաբաբ սարքես, կամ հաց հունցես, լավ կնիհարես։ Դե ջիմի տեղ կարամ գամ ստեղ։ Ջիմի փոխարեն կարաս գա ստեղ։ Որտեղ գտնես ֆրիզերում կդնես, գտա՞ր։ Հա, գտել եմ։ Որտեղ բանը, գարաժի ֆրիզերը ավելի ազատ ա։ Բերենդեր տանն ուտեղ համը բարձի վրա են Ես մսերն է սենց քո կարծիքով սրանք դնենք սառնարան։ Ես սառնարան։ Դնենք սառնարան։ Բան եմ արել, սնվող մամուկուն են, դրանք միջև խորով, այն կես կոմենքոմ չի սառի։ Ո, սրանք էլ ես նկալել։ Հա, երեխեքը բան են։ Հենց լավ էժանացել էր սնվողը։ Ո,
Սենց խոսքը փոշոր եք դնելու մի անգամ։ Քենց տենց էլ կտնենք, հա, բավա, ինչ կուտենք, կուտենք մնացած էլ խավիար եմ անելու, երեխիքը մի տարի է խավիար եմ ուզում։ Դե, չուտեն, ես էլ իսկ կտանեմ։ Հա, այդքան կարո՞ս ուտես։ Սմբուկ։ Այո։ Սմբուկը լավ է։ Սմբուկը լավ, ինչի՞ն է լավ։ Ասում են լավ է։ Ինչի՞ն։ Ինչի՞ն։ Սմբուկին։ Սմբուկին։ Արի, արի դե։ Որ լավ է։ Մեսին բիվեն, հա։ Դե մենք էլ կարանք մասնակցեն, բայց հիմա այսօրվա դրությամբ քոնն է։ Ես ասի իմ նա, ուզում եք եկալ եմ գնամ արդեն։ Արդեն պատրաստ ես, հենց շարել եք ասրա։ Լավ է, չէ՞, երևի ես եմ շարելու։ Արդեն, բայց ո՞վ չկպավ, ի՞նչ ենք անելու։ Ո՞վ չկպավ։ Քա բաբա որ մշաշին չկպավ։ Ձերը չկպնող բան չկա։ Հաստատ։ Ձերը որ կպնում է, կպնում է։ Հաստատ, այսինքն լավ ձեռում։ Այ ֆայը։ Հա, այս շոքին էս կրակը ինչ ընտիրա, չէ՞։ Պրիատնիա։ Մի երկու կիլո էլ տեկ կնի հարես։ Ինչ է։ Մա որ անգի։ Պիտի ես գիտի մոմա։ I can't throw stuff. Oh, please. I cannot throw stuff. Չէ, բան պետք չի շփրտես մեջը։ Ասեն, մեր շշերը կարող ա քչություն անել քո կարծիքով։ Չէ, չէ։ Սկզբից ի՞նչ ենք շարում, որ։ Սկզբից Բանջարեն դուք կամեք։ Հա, սկզբից եք կանենք ժու։ Ժու։ Եկի ֆայը։ Ցանդը դիտարի մի քիչ։ Դա սա։ Սառնանը բացեմ, նա տպ տպացնեմ լավ է։ Ջուա։ Բանստեղից տարեք էլի։ Ես սրանից վախենում։ Այ ես ես կողմ, այո, կոշիկ։ Այս բաները ջրել եմ, դիտես չնստեք վրան։ Ջուր ալերի։ Սետքի վրա եմ անում, հայ։ Այդի սետքին եմ անում։ Հա, սետքի վրա եմ։ Մեր երեխիկը Բադրջան չեն ուտում։ Համը չեն տեսնում Բադրջանի, բայց խավիարը, որ սարքում եմ, այդ օրը մենակ հացնել թխում եմ, հաց ու խավիար եմ ուտում, ուրիշ ոչ մի բան։ Բացի Բադրջանից ուրիշ ոչ մի բան չի ուտում։ Հաստատ։ Հա։ Ինչա, տղամարդ, կին։ Կին։ Մենակ Բադրջանն ուտում։ Աղջիկ։ Ինչ բադրջան։ Ինչ ասեմ։ Շատ ասեմ։ Ուրեմն։ Այո, տակա, տակա։ Հաջան։ Աղջիկը շատ մնացել։ Ես ռանկ եմ դրեմ։ Այդ աղջիկը չի գիտեմ, եթե սիրում ա դիր։ Իսկ փոքր սիրում է նա։ Փոքր։ Նա սիրում է։ Աղջիկը շատ ասեմ։ Զոր մատրիկ չվարս ակա։ Ապրես, ցավտան։ Ապրես։ Ինչ ուրشادիր երեխա է ամեզանում։ Մամո, տակա։ Մադրիդ որ կպավ էլ անջատել չի դրա։ Հա չէ, պիտի գլուխը կնդենք։ Տոկո, հա, ահա, հա, հա, հա։ Այս դիբարներն էլ հետո դնենք, ազ։ Եթե տեղավորվում ա դիր, եթե չի տեղավորվում։ Չի տեղավորվում։ Արդեն քիչ դրեցիր բանը, ածուխը։ Ինչ կար դրեցիր։ Չէ։ Բայց քչություն չի անի գրակը։ Ինչո՞ւ կանի շատ աստեն, բայց շատ էլի մաշտունի վառել, որովհետև։ Եկեք միշտ don't throw it away։ Ինչ ավա ծուխը պատրաստ։ Ա պամիդորն էլ դի անենք։ Երկու հատ պամիդոր։ Ձեր շշին։ Մի հատ ինձ, մի հատ։ Հա, ոչ մտածում ես ճիշտը։ Ազում ես քշում ես բանա։ Մի խմի, ասում քշած Toyota էլի անի։ Մեկը կար շատ ուժեղ խմող էր 20-ի տարի, ասում եմ, ես 25 տարի խմել եմ ու չէր խմում, է լվաց կա անում մարդը, ասեն մի 4-5 բաժակ օղի է խմում, մի երկու շիշ գարեջրով տենց է խմում,
Խղճ մարդուն բռնել էին, այն էլ ինչ էր եղել, հեռախոսը ձեռքից ընկել էր, քշելուց էլի, կռացել էր, սենց վերստերս մի քիչ մեքենան սենց էր եղել, որ ինքը կռացել էր, բռնել էին խղճին։ Ինձի քանի անգամ այդպես կային նշել են տեքստանելուց, բայց խմածության համար իանում, որ լայները խառնում ես, մտածել են, որ խմածում, բայց չէ հեռախոսով։ Իքե դու ես խմած քշելու։ Չէ։ Չէ։ Էդ էլ մնացել։ Ահա, տենց են դա։ Մենա էդ էլ ու պրծ։ Իմը մենա կարագությունն է։ Ոայ, Արսեն։ Բայց բաղուս թութութու, հա՞։ Ունեմ։ Ունես։ Չի եկել։ Չգիտեմ ինձ։ Ասել եմ, ես դեռ չգա։ Չմարդ ես դու, որ մեր այդ իզուր խոսակցություն չգա։ Հա։ Ավել լավ է ինձ ու դական։ Բայց իմացա, հո, այնքան եմ ճղայնանում վրեն։ Անտարբեր ես որովհետև ոչ 65 թույլատրելին է, ինքին 78-ի տիկետ է տվել ամոթ չի։ Դե իրա ձեռն Արսեն ջան, քեզ խոշտ։ Զարագություն նորմալ կտի։ Զարագություն նորմալ կտի։ 65 արագությունը 75-ի Լուսին ջան, հիմա վրայից ծխի հոտ է գալու, հետո ուզած ասել եմ լողացի նեղանալու ես ինձանից։ Լուսին, որ ասում ենք լողացի նեղվում է։ Լուսին, հեռու գնա ծխից։ Դե գնա լողացի Լուսին։ Դա։ Այս ծխի քիչ են դրա, այսօր ծխի քիչը կապ չունի, կրակը լավն է։ Կրակը լավն է։ Ինչ է տեղերքա։ Տեղերքա լավ է, տեղերքա լավ չի շատ։ Տեղը աչքերը մռմռա, արդեն ինչի՞ է սենց անում, պետք է սենց չանի, աչքերը որ մռմռացնում է, սենց պետք է անի։ Ծուխա սովորական, բայց ուզում ես ինչ անի։ Չգիտեմ, դժգոհ եմ։ Շատ է մռմռացնում։ Քիչ շատ է մռմռա։ Վեր, վեր, օ։ Իրոք թեյ վրա քաշի։ Լավի բայկական։ Մի քանի հատ բաժակներ։ Ո՞վ է խմում։ Ես եմ դու։ Ես, հա, ես եմ երևի խմում։ Հա՞։ Ահա, ես օղի չեմ խմում։ Օքե, ես ասում նույնը։ Նո, գինի եմ առել, լավ գինի եմ առել Իջևանի, Արենի։ Չէ՞։ Սարքի չի լինի, չի հիշում որ գինի։ Մաճառն է հիշում։ Դե մաճառը գինի է դա։ Մաճառը, բայց մաճառը խփածը, խփածը։ Չէ՞։ Շամպայն։ Խմում ես, խմում ես, չես հասկանում, հետո ուզում ես կանգնես։ Ինքի իսկական շամպայնն է։ Հա, մաճապ սիրում ենք, բաղկրեզել էին տալիս խմենք, իթե որ սոգի տեղ տալիս էին խմենք, բայց շատ չեին թողում խմենք։ Երբ չես տխում։ Հայկական աղթամար։ Երևանից, հա։ Հայաստանից։ Դու ես բերել հետ։ Ինչ հիմա ունես, հա, բերացնել։ Չի, նախաղը չպաճկանի։ Իմ սեպտեմբերին գնում ես փաստորը, սեպտեմբերի 1-ին ուս, չէ՞։ Չես գնում։ Օքե, մի գնա։ Պետք է գնա, բայց։ Օքե։ Չի։ Երեխա քսեն ուզում գնան։ Այն էլ առնակի գլաններ են հանում։ Սեպտեմբերին։ Պապաս ասում է, Արտյունը այնքան է Ենքանա ուրախացել, ենքանա ուրախացել ես, որ Արսենի հետ բան եք նկարել։ Աշտարակում աշխատում։ Աշտարակի ձոր այն։ Աշտարակի ձոր։ Օ՜։ Ես գիտեմ աշտարակում աշխատող այդ անընդհատ այդ բանը ցույց հա տալիս, ասում այս իմ ախոր, աղջիկնա, էս էլ իմ տղենա։ Ամբողջ օրը գովում է, ասում, ասում, ես էլ ասեմ, ինչի՞ են այդ վիդեոն այդքան շատ նայում։ 50,000 Արդյո՞ք պիտի գնա գործի ու սկսում է պրոմոշնը։ Էս իմ ախ, էս իմ տղենա, էս էլ իմ Արտյոմ Բիզիկը իմ ամենասիրած բիզիկն էր։ Դե դե հիմա բիզիկն է էլի, բայց փոքր ժամանակ չէ, ունեմ իմ սիրած բարեկամ Արտյոմ Բիզիկը, մանավան որ քեֆը լավանում էր, աշխարի ամենահումորով, ամենաուրախ Ատենց մարդա։ Հիմա չգիտեմ, հիմա ինչ է անում, ասում ես խմում է, մենակ հումոր չի անում, չի երկ, օ, չի երկ։ Երկացնում է։ Երկացնում է, հա, բայց Արտյոմ Բիզիկը ինչքան ենք խմած ժամանակ, որ Երևան էր գալիս, խոսում էր, մենք էլ բան ենք անում, ձայնագրում էինք, հետո արդեն օրեր հետո կամ շաբաթներ հետո դնում լսում էինք, ուշքից գնում էինք։ Չգիտեմ, պահակտունի չի լինի, բայց որ խմում էր, շարում էր ներքևից վերև։ Արա, բերեց, սմբուկ բերեց, աչքից բաց ենք թողել։ Ես որ դու թողել։
Դիր, դե դիր, ապրես։ Գամոս, դա քո ինչ էր դես։ Անի մեջ է խորոված անելը։ Հեսա, բլական ծերիտ նա։ Մի հատ բաբոյիս տունն էի ուզում, գյուղի տունն էի ուզում, որ այսքան մտածում եմ, որ գնամ Հայաստան, ինչ եմ ուզում, ուր եմ ուզում գնամ, իմ ուզած տեղը գյուղն է, որ գնամ ու գնամ բաբոյիս տունը, մեր գյուղի տունը։ Այն էլ էս մարդը գնաց նկարները նկարեց ուղարկեց, այդ խեղճ տնից բան չի մնացել, այգուց բան չի մնացել, ոնց որ սիրտս էդ էլ կոտրվեց։ Մի 20 տարի անցել է։ 20 տարուց ավել, հա։ Բաբտի փոքրիկ չէ։ Հո մեկը որ ապրում է, չի մտածել մի հատ տանը մի բան անի։ Խմելու շատ չեն ասում։ Խմելը լիմիտ չունի։ Խմելու շատ չեն ասում։ Օ՜, շատ չեն ասում։ Խմելու շատը որնա։ Հա, ոնց ես, մեն շատ երեխա չեն ասում, շատ երեխա ունես, երեխու շատը որնա։ Նույնն է խմելը։ Այդ մեկը չգիտեի։ Մի քո տարու։ Մամա, բեկը։ Արսենին բռնիչից են բերել, այդ ղաբատերը վառել տես։ Հա։ Մատերով անես։ Քեթե մատերը ոչ են կուտելու մատերով անես։ Սիմինդը տալիս են հիմա։ Գերե, անդրեմ։ Ինչա։ Մեր եղում չկա, էս էլ մեր եղնակն է, տենց է դրանցով է։ Գնեմ Սիմինդը։ Մի հատ է գնենք։ Էս է բեկի բարդրջանը։ Ուշ դրեց։ Did you save a corner for on the thing? Դրել եմ արևս։ No, la. Ինչ կորն։ What does the corn is? No, դեռ չի դնում։ Դուք ասում եք, դրանը փակել։ Okay, okay. Ամեն դնելուց կբացես, չէ՞ դու։ Ես էլ եմ դնում, ես մի հասնեմ։ Ասում ես եփելու ես, դու սա։ Հա, դե, ի՞նչն է սա, քաղյար եմ անելու։ Ես չեմ կարող կոպեն դուք։ Հա, գիտեք, ու՞տեն ինչ են մնա կարող խաղալ անելու։ Շատ լավ։ Օ՜։ Ես ենք խոմում։ Անես։ Ահա։ Ու՞։ Ինստագրամը գնաց։ Ու՞։ Ես ոչ մի անգամ չեմ տեսել։ Ահա, ինչ լավն է, մոտ է չվառես։ Գյուղի հոտ եկավ։ Հա, ամեն ինչի հոտ եկավ։ Ամեն ինչի հոտ եկավ, չէ՞։ Այստեղ։ Ահա պետք դրան։ Իշմես վառվելով ուտում ենք, հետո որ սարում ենք։ Ու դու գիտես ինչ կարաս անես։ Հատիկ-հատիկ փոկում ուտում ենք, հա։ Նաղ ես անում ու փեփր թալով փակում սիրում։ Հա։ Հա։ Հետո է քաշում են, կրտնում է, քաշում ուտում։ Հա։ Հեսա անեմ։ Ոնց կասեմ, սարում փեփր թալ չկա՞։ Հա, բա սարում ինչով էին փաթաթում։ Երի փեշերով փաթ։ Ահա, ահա։ Ինչ ան մտ ահա բերելի սիրտես։ Ինչ ահ ուզում ես բեր։ Օկեյ, կոֆեն է խմում, ինքը կոֆեն անում է։ Կոֆեն, կոֆեն, կոֆեն։ Այդինը։ Ահա, երկու գնդակ ես ծում։ Այո, այո։ Ռոնը տա գնդակ։ Անցնում ես շարման։ Շարման process-ը գնաց։ Որից ուզում ես հավը շուտ արվում խոզը։ Կուզես խոզը։ Խոզը կրակը ուժեղացնում է, հավը թուլացնում է։ Արի հավը անեմ, հետո խոզը անեմ, հա։ Խոզի յուղը որ կրակին ցածում է։ Այո։ Ժենադոր։
լրիվ մասնագետ ես, դու ոչ միայն քաբաբ, այլ նաև խորոված մասնագետ ես։ Ահա, միատ չապենք էլ։ Չապերն էլ ես վերցում, ոմ երկարներով արա, կարծու երկար, էկացներով արա սկզբից, դրանք հենց ինքն են։ Նորմալ է շիշ, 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 այո, այո, շիշ, տակ, այն էլ ատակ հեղին, չափեք խնդրեմ։ Ընդիրա։ Ընդիրա։ Խորովածը շարողից է վախենում, հա՞։ Չէ։ Խորովածը ուտողից է վախենում։ Միշտ որ խորովածալով խորովածա ուտում։ Ինձ թվում է, չէ, ինչի ասում ասեի, ուտողը պետք է խորովածից վախենա։ Ուտողը։ Ուտի փոշի շատ է խորոված ուտում։ Այո։ Հետևանքները շատ բանը։ Դրամատիկ հետևանքներ են լինում։ Ոնա դիմոց։ Կամաց աչքով չտանք, ասենք ցին խելացիա։ Չէ, լավ է լավ։ Խելքի տոպրակ։ Հերին կուկուռուզները չարել։ Այ մորը դեմը հկոպ է, կուզում ես է, կուզում էլ է, կուզում կուկուռուզ է։ Այո, անիկով ուստա ես դու։ Ուստա լավ, ուստա պարուղ չեմ ես, հա, այդ մեկը լավ չի իմ մոտ։ Սաղոլ ոչ կոֆե տվիր։ Ահա, ահա, բողոքի։ Կոֆեն շատ եմ սիրում։ Իմ կոֆե։ Կոֆե է, էլի ջուրը լցում ես, կոֆեն լցում ես, դնում ես եռում, հա։ Ասեցիր։ Ասեցիր էլի։ Գովքն արեցիր։ Օքեյ, անցանք սիմին։ Աղեմանում հատատում եմ, հա, իրար վրա վրա շարեմ։ Աղը բերեցինք ու մոռացանք։ Լավ է, տա քահելը։ Այստեղ պետք է լույս, այնտեղ լույսերի տեղը կարա, պետք է լույսերը քաշենք։ Այնքան բան ունենք հլա անելու, արսեն։ Եկել ենք ու հլը ուշքի չենք գալիս։ Հլը խորոված ենք անում։ Հա, դրան հլը բռնիչ չկա երեխի սենյակում։ Նա հիմա բոլոր դեֆեկտները պետք չի ասենք, Լուսին ջան։ Հեղին, բայց քեզի մալադեց։ Ինչի՞։ Դու Երևան ապրելով, այսքան տնական լավ բաներ սարքելով, մամադը շատ կներես, բայց որ Երևանում ապրած չլինենք, այսքան տնական բաներ ո՞նց ենք սարքում։ Չէ, դու օրինակ այդքան սովորածները պետք է գյուղում ապրած լինի։ Շատ կներես։ Կապ չունի, մտածում ես ուրախ։ Ամենայն դեպս ես ուրախ եմ, ուրախ չա։ Հա՞։ Ուրախ եմ ես։ Ուրախ ես։ Այո։ Ուրախ պետք ես, որ իմ նման հարց գտնես մի հատ։ Քո նման հարց։ Այո։ Ու գնա արդեն ման արի, ժամանակը տա։ Դի բերեն քո մոտ մազը քաշես։ Ասա որ հարց գտնեմ, վերել եմ մոտդ մի հատ մազը քաշես։ Տենաս ինքնա թե չէ։ Հա, տենանք ինքնա թե չէ, կեկելը։ Ինչ է խաբ։ Սոկեն։ Հա։ Ոյս։ Մեսի։ Այո։ Ուրաս։ Մեսի։ Թրջվելը հələ վրեն նայ։ Էդ էս պատմում։ Հանեմ, հանեմ աման։ Յա։ Յա։ Ես կանաս։ Կանաս։ Օխ, դու լավ ես թրջվել դու։ Ինչ մի արա։ Չեն կարա բացենք որը։ Որը չեն կարա բացենք։ Ահա, դու սա ես։ Մմ, ես գույդը կտորը կարանք ստե ավելացնեմ։ Դե դիր գրակին մի հատ կոֆե խմենք։ Հա, էսի մի անգամից կդնեմ։ Բայց կուզեի։ Պապա, I'm gonna turn։ Ինչ ապեր։ I'm gonna turn։ Պապա, ոնց։ Արսեն կտա սարքան ֆռասնի։ Բերանդ ի՞նչ է, վարա։ Ահա։ Լնեմ։ Ինչ ես կերել։ Nutella sandwich։ Nutella sandwich, okay։ Yeah, we bought, and we got, I thought we had no more. Լայսը ջիզին չոզ նա բաթեր։ Ես խոզնել շարեմ ապեր, որպեսի կրակ չզբաղացնենք։
մի անգամից սարդում եմ, հաջորդը արդեն ուղեր։ Եկա։ Ետ էլ եղավ, հետ հարցեն էլ դիտվեց։ Հուր, բամը խոզնել եմ դնում մի անգամից, որ կրակ չզբաղացնենք, մի հատ կոֆեք խմենք միջև բրնի, հետո կանցնենք մեր տրադիցիոնալ հուլին։ Ինչի համար որ հավաքվել։ Ինչի համար որ, ինչ առիթով որ հավաքվել։ Ինչի համար որ Հայաստանից եկել։ Ու այդ առիթի կենացնել պետք է խմենք, չէ՞։ Ու դրա համար եմ Հայաստանից եկել։ Հա։ Դրու։ Տերացել ես։ Ինչ պետք է անի։ Աղջկա։ Աղ։ Հա։ Հայտի։ Դրդո, հես աղջկա։ Երկուսին էլ աղջկա։ Բայց համը տենց հումիսը դրեցիք կերար։ Հայտի։ Ես ավի համը չեմ տեսնում։ Էլի։ Հա, սպաս։ Աղակեր ես, հա, աչքիս, աղյակեր։ Միս չլի, աղ չլի։ Արեն էի։ Պոկիտո։ Պոկիտո։ Նավա։ Նավա։ Լը, մեշեժերը։ Արդեն ավեիր ուզում էլի։ Չէ, չէ, լավա։ Մի հատ լվացվեմ ու բանանում։ Լվացվեմ։ Ոպս, կլուխըտ խոպեցիր։ Բոյովս։ Ինչ լավ է, չէ՞, որ ինչ-որ մեկը անում է, դու էլ նստում ես ու բան չես անում։ Արսեն ջան, շուտ-շուտ պտի գաս, հա։ Շուտ-շուտ Արսենին կանչենք, ասենք, մի օր էլ արի միան քո ֆիրմենի փլավ, քո ֆիրմենի փլավը։ Դենաս էլ ինչա կարում լավ սարքի։ Հələ իմանանք էլ ինչ գիտի լավ սարքել։ Կանչենք սովորենք գախնիկները, մեր ախպոր։ Ասենք դնանք էլ ինչ դիտի սարքել Արսենը, կանչենք գաղտնիքները իմանանք։ Ես գաղափար չունեի, որ քյաբաբը ասեմ մսի մնացորդներով են սարքում, ով դիտի ռեստորաններում ինչով են սարքում։ Նո, քյաբաբը հենց դրանից է ծնվել։ Ծնվել է։ Ծնունդով մնացորդից է։ Մնացորդները ինչ ոնց օգտագործեն, ահա, ո՞ տենց էլ օգտագործել են։ Հավասար են անում, Ինքը փաստը լրիվ անձնականով է դիմում քյաբաբին, լրիվ խորսեր արսենի մոտ։ Ես կարծի խորովածը շաուրման ու կարծի խորովածը նույնն է, բայց ասում մենակ հայեր են ապրում։ Այո։ Հայկական է համենայն դեպս։ Բա շաուրման։ Շաուրման են նրանց թուրքի, շան լեզվով է։ Արաբական։ Նո։ Հայկական կարսի խորովածն է շաուրման։ Հայկականը կարսի խորովածն է, այդ քո ասած հայկականն է։ Այո։ Իսկ շաուրման արաբականն է։ Որը պատրաստվում է նույն ձևով, ոնց որ կարսի խորովածը։ Չէ, կարսինը մի քիչ բան է, տարբեր է։ Այսինքն համեմունքներից միսը պտտում են կրակի վրա, կտտում։ Համեմունքները, արաբական համեմունքները լավի ուրիշ են։ 17 տեսակի համեմունք են ես։ Է համեմունքի պատճառով անունը փոխել են։ Դե բա համունքի պատճառով մսի ամնել է։ Ոնց որ, օքեյ, լամաջուն մսալոշը հայերն են տարել արաբներին սովորացել, հիմա դարել է արաբական ու շատ հանգիստ մենք ընդունում ենք եթե արաբական։ Բայց արաբներն ու պարսիկները, թուրքերը միշտ իրար հետ են ապրել։ Հա, թող գնան։ Այո։ Բայց մեզ էլ ուղարկի դարձիպես։ Նո, մեզ չեն ուղարկել, մենք ենք մեզ ուղարկում, որ չենք հասկանում, շատ հանգիստ տալիս են։ Իրար հետ են ապրել ու այդ ուտելիքը իրար հետ են կերել։ Այդ ուտելիքի տեսակ։ Ահա, այդ ուտելիքը իրանք մեր հետ են կերել, մենք էլ շռայլորեն որպես հյուրասերած իրանք իրանք են կերել։ Այն ուտելիքը, որը որ ծնվել է Հայաստանի տարածքում, այդի կարանք ասենք դա մեր։ Այո, հիշի, որ Հայաստանը Հայաստանը եղել է ծովից ծող, ախպեր ջան։ Ու գնաց։ Այդ տարածքում ինչ որ սարքը վելա, դա հայկական է։ Այդի եղել է։ Մի հայկական անունները պետքա տանք, որ մարդիկ իմանան։ Դե չէ, ոնց որ դուսա գալի, մարդը եկավ քոտունը, հաց կերավ, գնաց, ասեց, «Էդի ես եմ սարքել»։ Ոչ թե ասեց, «Համովա, մերսի», այլ ասեց, «Էդի ես եմ սարքել»։ Դու լասմես, հա։ Դու լասմես, «Վայ, վայ, ցավը տամ, ի՞նչ լաս բան է սարքել»։ Դες չի։ Ասում եմ, անունները փոխած, ասում եմ, բան չի, «Ղավուր մաչի», «Տհալա»։ Հայերեն «Տհալ» ենք ասում։ Ասում եմ, դու ի՞նչ կարևոր է անունը, կարևորը «Համովա»։ Ինչ ասես է մարդուն։ Մեր հայկական ուտելիքներից ամենասիրած ուտելիքը որն է մնացել։ Ամենասիրածը որն է մնացել։ Ես բոլորն էլ հավասար սիրում եմ։ Որ շատ են օգտագործում։ Խորովածը։
Խորովածը ամենահին ուտելիքն է։ Այո, կարող է, բայց ես ամենաշատը այդ չեմ սիրում, այդ չեմ օգտվում։ Խորովածը ամենահին ուտելիքն է, որը գնա դեր։ Ինչ արեցի։ Այն ժամանակներից, որ կենթանիներ են սպանել ու գցել կրակի վրա խորովածը, չէ։ Մինչև հիմա մենք այդ ենք։ Չգիտեմ, հիմա մինչև հիմա մենք լիքը բաներ ունենք, որ ոչ գիտենք, ոչ սարքում ենք, ոչ էլ տարածում ենք։ Այդ գյուղի այդ ինչ էր անունը, այդ գյուղի ուտելիքի անունը։ Ես գյուղերում եմ ապրել, բայց զարմացավոր է այդ մանկը։ Ես էլ չեմ հիշում, բաբուն չի սարքում ոչ մի անգամ։ Շատ դինում են սարքում, սալի են ասում, սալի են ասում։ Բարքու բոլնե։ Դե, մեկ իրանց գեղի անունն ասում, դրա համար էլ չի։ Գեղի անունը չէ, ամեն մեկը իր, հա, գյուղի, ոչ թե գյուղի անունը, այլ իրանց։ Ինչ եղավ։ Ինչ եղավ։ Քանդակը վերցնում արք, բեկի։ Ուքեցիմ։ Ոխ, քուտե։ Սողան։ Հա, բաբոն էլ էր սողան ասում։ Դե, բաբոն ուրեմն կրասնի ես կապ ունի։ Կրաս, բաբոն ամեն տեղի հետ կապ ունի։ Բաբոս թելեր ներկում, գորգեր գործում, հեքի մեր այդ գյուղի բանն է։ Ունիվերսալ բաբո է։ Ունիվերսալ ամեն ինչ տղամարդ բաբո է։ Ձերքերն է մկանում, այն որ նկար էիր ուղարկել մի հատ սիրտս ինձ լցվեց։ Հա, տղամարդ ու բան ուներ, որովհետև ամեն ինչ իր վրա էր։ Իսոն համարը չկար։ Պապիս կամ խոպան էր, կամ չգիտեմ ուր էր։ Ինչո՞ւ էր այն այդ մարդը։ Ահ։ Պապո, է պապոսը, պապոն էլ վահացավ, կես տարի չսպասեց, գնաց ամուսնացավ։ Դե բա։ Դե բա ինչ վրաս էր։ Ջահել մարդ էր։ Չխոսանք այդ թեմայով, չէ ուզենալ։ Չէ, թե մենք չեմ ուզում անդրադառնալ։ Շատ ցավոտ է։ Ցավոտ է, այո։ Ստարբերություն, որը խմեցիր, արդեն կարող է քաղցր անցավ փեսուն։ Ինչ հոտ է գալիս համով, այս սոխերն էլ իրանց գործը արեց են։ Արդեն սենց քիփ-քիփ են շարում, հա, մենք դիտք ես կոմ ենք շարում։ Հա, բայց միսը մի քիչ շատ էլ ես բանա արեցի։ Օրը շարեցի։ Բայց բան ունենք։ Եղին լուլեն եմ շարում։ Լուլեն է շարում, չխոսամ, չխոսացնեմ։ Խոսած չէ, խոսած։ Սբոգըմ, գնացիր։ Քիչ չունեմ։ Հələ տենանք, տենանք ո՞նց է շարելու։ Տենանք լավ շարող ես։ Յա։ Կասկածում ես, ասա պապո, պրոֆեսիոնալ շարժումներ եք անում, հա։ Քաբաբչու։ Լավա, լավա։ Մի կտորից անեմ, թե մի քանի կտոր։ Քանի կտորից ուզում ես, ես ինչ է լավ կպնում շարվում, Արսեն։ Յա։ Մալադեց։ Ինչի դանդաղ արա, որ ժողովուրդը սովորի։ Ինչ է սիրում սա։ Նախ շերով ես անում։ Էդ ենք, հա, պաստոր են։ Mom, I think this is ready. Ինչ է զարդ արեցի։ Mom, I think this is ready. Պտտի, չէ արեմ, Սոփյա։ Հաբաբա շարողից ավախեն։ Իսկում ես ինչ մարդ քաբաբային բաներ են կարում, արտահայտություններ են հորինք, քաբաբը շարողից ավախեն։ Սենց պետի գցես այդ գնդակը վերև, սենց բաներ անես, պիցայի նման։ Ուգի մաման, ես ինչքան ես մտցրել այդ լավաշը քո վերանը չի տեղավորվում, հլստե։ Այսքան լավաշը ուզում ա ուտի։ Քիչ-քիչ տղես, աշխարի վերջը չի։ Ահա, ուտյուր, այո։ Պարում ես։ Արսեն, ես չի վարվիշ, պտտեմ մեկու մեջ։ Կարաս, արքան ասել է, ես եմ պտտելու։ Չէ, մարդ, թող չպտտի ինքը։ Այս խոզի կողմը ոնց որ ավելի ուժեղ է կրակը։ Դրա համար էլ խոզ է, էլի։ Է, խոզը ասեց, չէ կրակն ուժեղ ասնում է։ Մի բան գիտես դու, հա։ Լավ պարապած ես։ Ուզում ես ամենը շարեմ հեղին։ Ոնց կուզես, շարենք հետը կտանես մի քիչ Արսեն, վաղը ճաշ չէ սեփի։ Խորանամ։ Հա, գնում եմ օթապարիկով, ուրփած գնում եմ օթապարիկով թռնում։ Հա։ Այո։ Այ մարդ։ Վտանգավոր բաներ ես անում Արսեն։ Օթապարիկով թռնելու ես, հա, պաստորեն։ Ուրփած։
Այո։ Մենակ։ Չէ։ Հետդ ոչ մեկի չես թռցնում։ Ընկերներով։ Ընկերներով գնում թռնենք ուղղապարի։ Մենք թռնենք, այո։ Էքստրեմ кайֆեր եք ասում։ Գախնիկ ինչու՞ է Արսեն ջան, հələ հավասարություն ունի։ Այսպես գեղեցիկ զարդ տալու նախ շոու։ Դե ասացի որ պետք է սիրուն լինի։ Ինչու որ անում ես սիրուն չանես։ Այս մատը պետք է չփակես։ Այո։ Շարելու ժամանակ, սոր։ Ահա։ Ես քան մատով ես աշխատում։ Մի քիչ դանդաղ արա, նայենք սովորենք, ահա։ Օ՜, ցուցամատը չես աշխատացնում։ Հիմա եթե ցուցամատն աշխատացնեմ, չեմ կարա դա ստանամ։ Օ՜, տեխնիկա։ Մոլոդեց, հետո կտրում ես տենց որ կտրելուց։ Որ կտորներով։ Կտորներով դուս կա։ Մարդիկ արդեն իրենց ապսեները քաշելուց մի կտոր քաշեն կամ երկու կտոր, ոչ թե այսքան քաշեն։ Օ՜, այդ կտրվածքով։ Մոլոդեց։ Պարապած ես։ Ինչ ասեմ։ Շաբաբը 5 է, 5-ը գումարած շաբաբը։ Շաբաբը 5-ը գումարած։ Արդեն դիտի կա։ Արդեն դիտի կա, բաներ սարքում, չէ՞, ապուխ։ Ապուխտը թուրքերեն բաստուրմա, հայերեն ապուխ։ Չէ՞։ Այո, ամեն Հայաստան գնալ մաման պահածա։ Հա։ Ես քանի անգամ ասին դնենք տանես, այսինքն դե ասում չես կարա մի տանես։ Հիմա դնենք տանես։ Ինչ, հոնի չիր է իր բերել։ Հոնի չիր է իր բերել։ Հոնի չիր դու է իր բերել իմ։ Հա, չեմ ասում։ Փչացա։ Հա, չկերա փչացա։ Ինչ։ Այո։ Ոյ, ամոթ քես բերելի հոնով փշել ջուր կսարքեի, փշել ջուր։ Կսարքեի ձմեռ փուտեր կոկորտով կտականար Արսեն ջան։ Այո, քինքն է։ Պապուն է սարքում է հիվանդանում։ Հա, դե պտտ դի տղես, բայց զգուշ։ Ապրես, ապրես։ Այո, մեկ։ Զսկո ալուն։ Քեսին ջան, թող փողի համար զբաղվի։ Շատ լավ է կպել։ Մնում է համը տեղն լինի, համը։ Դե որ ցենց տեսքը ասենց, հա։ Անցար քաբաբի թեստ Արսեն Հովանիսյան։ Հաջորդը ասա։ Հաջորդը։ Էն ինչ ես կարում լավ սարքես։ Թեստերը լավ եմ անցնում։ Էն ինչ գիտես լավ սարքես, մենք էլ սովորենք։ Ինչ ուզես։ Մենակ հացմած թխել չտաս։ Օքեյ, չի հացը ես կթխեմ դու մնացածը։ Մի հատ բան աբերել, սխտորի, ոնց որ մածունով լինի, բայց ասումա գախնիկա, մածուն չկաթնա ինչի ընդհանրապես, բայց համը մածուն է, սխտորով ինչ որ։ Սխտորի սոս են ասում դրան։ Սխտորի սոսը թանձրուկ են ասում հայերեն, ասում են։ Դա լա հայկական։ Չէ, հայկականի համար չէ, բառնա հայկական։ Ուզում եմ ճիշտ բառերով ասեմ։ Ուզում ես։ Ահա, ուզում եմ շատ ջահելներ գրման ասում են հայերեն խոսալ, բաներ կա, որ սովորում եմ քեզանից, ես է փորձում եմ ճիշտ ասեմ, որ մարդիկ ճիշտը սովորեն։ Եթե ոնց որ ինձ վատ չզգամ, որ սխալ բաներ եմ սովորացրել։ Okay, դիտի մյուս դասին ենք անելու սխտորը, դրա հետ ուրիշ ինչ ենք անելու։ Դրա հետ քո ասած խարսի խորովածը կան։ Բայց առանց ապարատի բան։ Ապարատ ունեն խարսի։ Նա ունի համեմունքները կանեն, բայց թավայի մեջ կան։ Հա։ Խարսի խորոված coming soon by Արսեն Հովանեսյան։ Կամաց կամաց մի հատ էլ ալիք կդնենք։ Քո համար Արսեն ջան, կդնես կաշխատացնես։ Կդնես ալիք կաշխատացնես։ Բայց այն նկարը ինչ անեմ։ Քո նկարը մենք կգանք քեզ կնկարենք։ Մկրատի լավաշը կտրտենք։ Արսեն, այդ փորկաներով ամանները լավա խորովածի համար, թե չէ, չէ, միանգամից բերեմ ինչի մեջ որ դնելու ենք։ Հա, ինչի մեջ որ դնելու ես, լավաշը տակը փռենք, դնենք միանգամից։ Ես սա կտրտեմ։ Ես ինչ ընտիր ա եղել Արսեն։ Հա։ Խորովածից էլ ես լավ։ Ես կական ինքնա։ Բայց դիքի իքո։ Բավական խոզը մարդ չէ։ Արսեն խոզի կաշին սիրում է։ Բայց նոր տարում գնացի է տարեցի էլի։ Հա, խոզի կաշի։ Խոզը մորթեցինք բանը։ Բարակ երելնում է, բարակ մասը, ինչ խոզը։ Աղեր անում ու։ Մեկ է զզվելի հաստ երելնում, դա հետ չէ սիրում։ Հա, աղենք անում ու տում։ Օքեյ, դնամ մտած դերը։ Այս հավնա։ Այս հավնա։ Տավաշի հետ։ Ասպետ ով է բարբիքի ուտելու։ Ուտելու ես հարկա։ Այո։ Հավիկա, Հավիկ սիրում է երեխեքը։ Ցավոց։ Դրա համար տենց չեն նստում աթոռին, ուղիղ են նստում։
Այ քաբաբը տեղաշարժեցի։ Քաբաբը կոլոլակ է, գիտես, չէ հայերեն այդ կոլոլելուց։ Քաբաբն էլ հայերեն չէ։ Ոտքով տան։ Սոված ես։ Մեր երեխեքը միշտ սոված են, բայց մենակ մի երկու բան են ուտում։ Մենակ փաթաթեմ ուտես, հա։ Միսիկ տա։ Տակ-տակը տանք։ Հավը մի կարող փոքր է մաման դա։ Չէ, ես եմ հավը մի կոմանում։ Հա։ Որ խոզը մի կոմանում։ Փչեմ ուտես, հա։ Կամած, կամած կկծես, մի քիչ տաքա։ Բռնի։ Զգուշ պապայի դա։ Չես ուզում։ Նո, չեն կոֆեի բաժակներ քցելու։ Մաման ուտի։ Համովա։ Համովա Արսենն է սարքել։ Ես ինչ ա ուտում, ես դրես ամբողջը բերանը։ Հա, միսիկ, Լուսին, միսիկ։ Ասում են շատ լավ ախորոված սոխ ուտելը։ Ես ուտում եմ միշտ։ Դու ուտում ես, դե համար դու շատ լավ ես։ Ես միշտ լավ եմ ինձ զգում։ Դե համար քեզ միշտ լավ ես զգում։ Մանկուց չեմ սիրել, ոտին էին դնում են, որ ինչ որ եսի մինչ էր լում, սոխը խորովում էին, տակ-տակ դնում էին։ Ականջի ցավին էր օգնում, կարծում։ Չէ, ինչ որ ինչ է, ինչ որ նա։ Ուֆ, տենց ուտելու ես, տակ հա։ Վերան բաց պչեմ։ Կվարվ ես այդ տղա։ Քորը կարող ես ուտել, հա արև ես։ Այխես բանա, վեգետարյանը, լուսելի թե բուսակերա, գիտես, չէ։ Մենակ սենց հոտերան ու մաքիր։ Ինչ հոտեր է, դի հոտը չի ասում։ Եսի լավ հոտա լիլիթնի ասատ է։ Ջուրիկ միսիկա։ Նյամ մի։ Չէ միսիկը հան։ Ջուրիկ։ Լիլուրա ջուրիկը իրա։ Ուր դրեցինք ջուրիկը։ Արսեն Շուշանի թթու են բերել։ Ա Եթե արաղի հետ։ Լուսին ջան, շուտ ու գարաժի լույսը անջատի։ Բայց սոխը քիչ դրիկ, սոխ չեք դնում իրան։ Արսեն, սխալ մարդկանց էս հարցնում, սոխով ա դնում ուտում։ Հա։ Օքեյ, լավ, մենք կդնեմ նամուսաբուր։ Սումախով, սոխով։ Ահա, անտիրա։ Խորովածը լավ էր, մնումա սրա համը տենանք։ Մնումա ախորժակ մնա սրա համն էլ տեսնենք։ Անկասկած։ Նկարելու, իսկական նկարելու պապա։ Մամ, դա տոցը, ես ինչ էլ փայլում ա սիրոն։ Էլի միսի, համով ա սա ապրես Արսեն։ Դու ապրես, ցավը տանեմ, Անուշ։ Այ քերին սենց ա ալնում։ Օզով փոճով ալնում։ Օզով փոճով։ Խոզն էլ ա լավ։ Ողջ է։ Ողջ, առողջ, չաղ ու բախտավոր։ Օպերատոր ջան, ծերդ կտեղավորվի։ Ողջ աղբեր։ Ապրես։ Այսօր կերան, հաց կերան կեկար։ Այսօր լավ ապրես։ Ամեն օր ապրես։ Հետո կենացը կխմենք։ Ինչը վերջ խմեցի։ Անուշ խմեցի։ Ապրես։ Կոնել հետո կխմեմ, Արամ ջան, մի մտածի։ Իրիկուն ուշ։ Արդեն երիկունը ուշա։ Լավ ուշ սկսեցին, գործի հովը լինի գոնե մի քիչ։ Չպչպում էր։ Օդ չկար, երեկվա անձրևին ուր էր։ Ես քթում բերել եմ, որ նայեմ։ Քթում բերել եմ, որ նայեմ։ Էս ինչ անտիր թթի է, Շուշան։ Դեմ։ Բերել ես, որ դեմքին նայեմ։ Բերել եմ, ո Սինդրիկ պտի առնեի, չէ։ Ես Սինդրիկ այն օրը առել եմ, գիտե։ Ու հա, նավսը կոտրել է։ Անուտում մի բան կա էլ մնացել։ Հաստատ։ Ահա, առալ սաղտի։ Աման դավաշները տալավ, ցի ցի ցի։ Լավ։ Լավ, սպասի միսիկ։ Ներոջը ծումնի խորովա։ Նա, լավ։ Ու հաստատ ծավիշ։ Արդեն ուշքերը։ Հա, ով չհասկացա, բայց ո՞й դառնա Սինդրիկը։ Ես բան չեմ ասում։ Սինդրիկին հասկանալա պետք։ Սինդրիկին ամեն մարդ չի հասկանա։ Օխ, ես է տղամարդու ձեռը պետք։ Ծաղ, ծաղ գործը քո վրա ենք դրել այսօր Արսեն ջան։ Դե որ Արամի ձեռքերը զբաղված ա։ You love it? Ես եմ ինչ։ Հա, հենա մի հատ էլ ասա, ապրես Արսեն։ Ապրես Արսեն։ Ապրես դու։ Այսի խորովածի հետա, չէ՞, հենց բանկի մեջից։ Խաշար։ Հա, բտենց պիտի։ Խաշո, խաշո։ Սենուրա։ Արա փորձեցի, ի՞նչ լավն էր։ Զոխեր են, զոխեր։ Ի՞նչ ընտիրա։
բայց Սինդրիկն ավելի լավ է։ Մենակս եմ կերել ամբողջ բանը։ Սինդրիկն ավելի լավն է։ Սինդրիկի դեմ խաղ չկա։ No, no, no։ Էսի մի քիչ ոնց որ աղի, աղի։ Հետո կամփնից էլ կապ ունի, որ կամփնին նա սարքես։ Սինդրիկն ինչ ատում է։ Հա։ Շատ լավ է, բայց ոչ։ Լավ, լավ, լավ։ Քաշելու ենթակա։ Յուղերն էլ կաթ կթում է։ Հաստոն այդքան միս խառնեցիր հա մի քաբաբի մեջ, տեսա՞ր։ Ո՞վ կմտածեր։ Այդքան մի անկուլտուրականորեն էս փոչից փոկեմ համը տենա Մարսեն։ Համեցիր, համեցիր։ Այո։ Ինքնա։ Այո։ Յութերա։ Ջուսի։ Յամի։ Յամի, ջուսի։ Համով է։ Իմ համար մի քիչ աղի է, այն որ դենց վրա վրա աղը լցնել տվեցի։ Էդի հնարավոր է։ Բայց դու աղի ուտող չէիր, բայց համով է, արամ դու կսիրես։ Շատ կսիրես։ Էսի պետք է ուտվի տակ-տակ։ Դու հանի, ես կուտեմ, Արսեն ջան, մի մտածիր։ Աղը որ պակաս էլ ինչի կբնի միսը։ Հա։ Աղը կպցնում ա միսը։ Լավ չի՞ մի երկու ճաշիկ տալ ալյուր տանք ավելի, չէ՞։ Ալյուր։ Կանաչիա կաթ կտում ա։ Ինչ համով ա։ Հեջում պետք էր երկու անգամ աղալ, ընդդիր մանր ա։ Հա, այդ եմ ասում։ Վրենը սոխ ես պրելու, դիզայնը տեղը բերես։ Սումախով։ Ընդդիր Արսեն։ Ուսենց տղեն հիմա այսօրվա օրով ազապա։ Այ այդի։ Սենց տղեկն են ազապը։ Քեզ բան ա պետք, ասեմ նա հայտարություն եմ դնելու։ Լիճան, մի հատ լյակի ա ուզում։ Հայտարություն եմ փնտրում եմ հարսնացու Արսենի համար։ Ձեր տվյալները։ Հա։ Կուկի թել իմանա։ Բայց կուկի թողել ինձ, որ կուկի թողել չի մացավ, էլ ինչի՞ եք ուզում հարսին։ Կուկի արած ի՞նչ ա։ Այ մարդ չեն ուզում հարսը։ Հարսը կա։ Okay։ Մեկ էկող անգամ հարսի հետ կգաս ուրեմն։ Հարսը քուքին կթխի, ապրես։ Չերքերը քալար։ Արի, արի ջան, արի։ Գոյ արի, արի։ Ամեն։ Հեսա գալու ա ու մեր քեֆը սկսելու ա։ Բարձան, կը մենք հիմա պետքա հաց ուտենք։ Խմենք։ Աղիչի։ Քիչիկ մեջիկ, հա։ Կարող։ Մեր մեջ ասա, բայց համը ընտիր ա։ Սենց հյութեր չեմ գերե։ Գլուխ չեմ, քեզ չեմ գովում հիմա։ Բայց մասնագետին կլսեք, որ ես քաբաբից պատրաստեք, մի հատ գրեք, տեսնենք։ Բաղադրատոմս գրենք։ Ամեն ինչի կտորներով սիրուն վերցնում եք, խառնում եք, աղում եք, տրորում եք։ Մնացածը բաղադրատոմս չեմ գրելու, չէ։ Արդեն այդքան մանրամասը ցույց տվեցինք, որ ինչի միսեր, չէ։ Հա։ Նու խոսքով որ Արսենի քաբաբից պատրաստեք։ Արսենը սարքելա թող Արսենին բաղադրատոմ սգրի։ Ահ, ճիշտ ասեցի։ Արքան, don't love it. Flashlight. Ի, արքագատը flashlight։ Անի, շատ բերում ենք ու խմում ենք ու սկսում ենք լվացքը։ Okay։ Գիշերն էլ մեր առաջ։